Պարային թատեր արվեստում հետաքրքիր ու տարբերվող նախագիծ է իրականացվել։ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի առաջին կուրսի մագիստրոս Նաիրա Սեթրակյանը բեմադրել է պարային ներկայացում, նշանավոր գեղանկարիչ, հայ կերպարվեստի ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկի կյանքի ու արվեստին նվիրված Մինա Սավետիսյանի մասին։ Ներկայացումը պատմում է Մինա Սավետիսյան նկարչի ստեղծագործական ուղու, նրա կյանքի դրվագների, հաջողության, նաև ողբերգության մասին։ Երբ 1972 թվականի հունվարի 1-ի լույս 2-ի գիշերը հրդեհ է բռնկվում նկարչի արվեստանոցում և այրվում են այնտեղ հավաքված բոլոր գործերը, այդ թվում նաև Փարիզում կազմակերպվելիք անհատական ցուցահանդեսի համար հավաքած աշխատանքները, մոտ 300 աշխատանք, որից 120-ը գեղանկարներ, անձնական արխիվը, նամակները և այլ։ Բեմադրող ռեժիսորը պարարվեստի լեզվով է ներկայացրել հանճարեղ նկարչի կյանքի փուլերը, նրա հանրաճանաչ նկարները, մեծ մայրս, խնոցի, սարերում, ծնողներիս։ Չէ որ Մինասի հայտնի նկարներից մի քանիսը վերաբերում են հայ ժողովրդի անցյալին, հատկապես 1915 թվականի հայկական ջարդերին, որոնցից մազապուրծ են եղել նաև նկարչի ծնողները, արմատներով մշեցի ու կարսեցի։ Մինասը ստեղծել է հայկական գյուղաշխարը արտացոլող կոմպոզիցիաներ, բնանկարներ, ինչպես նաև դիմանկարներ, նատյուրմորտներ, որմնանկարներ, նրա գույները, երանգները վառ են, բազմազան ու շատ հայկական, ինչն էլ բեմադրիչ Նաիրա Սեթրակյանը ցանկացել է մատուցել հանդիսատեսին այս պարային ներկայացմամբ։ Եվ որքան որ Մինասի ստեղծագործությունները յուրահատուկ են իրենց գունային ուժեղ հակադրություններով, այդքան էլ մոտիկ նրա արվեստին ներկայացում է ստացվել Նաիրայի մոտ։ Նա այս ներկայացմամբ, որը անվանել է Մինասե, նպատակ է դրել յուրաքանչյուր հայի վերադարձնել իր հայրենիքի, իր արմատի գաղափարին, քանզի այն է, որ մեզ հնարավորություն է տալիս ամուր ոտքերով կանգնելու և արարելու սեփական մայր հողի վրա։ Եվ հետաքրքիր է, որ Մինասն իր արվեստով հայտնի բեմական կտավներ ստեղծելով հիմա իր վրցնով ինքն է դարձել բեմականացման գլխավոր հերոսը։ Այդ սլացիկ ու գունեղ վրցինը Նաիրայի ներկայացման մեջ պարողներն են, որ ժեստերի, շարժման, գրացիայի լեզվով առանց խոսքի պատմում են տեսանելի չքնաղի մասին, հանճարեղ Մինասի ու նրա գործերի մասին։ Եվ այս ամենը համեմվում է Տիգրան Համասյանի երաժշտությամբ և կատարմամբ։ Իդեպ Նաիրա Սեթրակյանն իր ներկայացումը կոչել է Մինասե, քանզի «Ն» նշանակում է էություն, լինել, գոյություն ունենալ։ Ուրեմն Մինասով, մեր գույներով, հայկականությամբ, մեր էությամբ մենք լինելու գոյության իրավունք ունենք, կոչ է անում քորեոգրաֆիայի լեզվով այս բեմադրությունը։ Իդեպ ցեղասպանության հիշատակման օրվանախորեին, ապրիլի 23-ին, ժամը 16:00-ին, Երևանի թատրոնի և կինոյի երիտասարդական թատրոնի բեմում տեղի կունենա Մինասե այս բացառիկ պարային ու ժամանակակից ներկայացումը։ Ներկայացման բեմադրող ռեժիսորն էլ Նաիրա Սեթրակյանը հրավիրում է բոլորին ներկա լինել նաև բարեգործական նպատակով, քանի որ այն բարեգործական է,
ու հանգանակված միջոցները տրամադրվելու են Արցախյան պատերազմում զոհված հերոսների ընտանիքներին։